Բարևձեզ հարգելի հեռուստատեսի տողներ, ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում Գեղիր Իրազեկ ծրագիրն է։ Այն իրականացվում է Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ, Counterpart Հայաստանի եւ ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության կողմից ֆինանսավորվող պետական մարմինների եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների միջև համագործակցություն ծրագրի շրջանակներում։ Ծրագրի նպատակն է բարձրացնել հասարակական իրազեկությունը թիմի կորցունեության, համայնքային կարևոր խնդիրների, համայնքային որոշումների ու դրանց լուծման գործընթացների մասին, խթանել հասարակական մասնակցությունը, ինչպես նաև հրապարակայնության ապահովմանը։ Եղեք իրազեկ, հետևեք ծրագրին։ Այսօրվա քննարկման թեման է համայնքային խնդիրները եւ հասարակական մասնակցությունը։ Մասնավորապես անդրադառնալու ենք Մինաս Ավետիսյանի որմնանկարների ճակատագրին։ Հաղորդումը ուղիղ եթերում է, հարգելի հեռուստատիտողներ, կարող եք հեռաձայնել 30542 եւ 50542 հեռախոսահամարներով։ Ձեզ ուզող հարցերով կարող եք դիմել ներկաներին։ Եվ այժմ ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մեր հյուրերին։ Մինաս Ավետիսյան բարեգործական հիմնադրամի նախագահ Արման Ավետիսյան, Շիրակի մարզպետի օգնական Հասմիկ Կիրակոսյան, կայունություն եւ առաջընթաց հասարակական կազմակերպության նախագահ Սերգեյ Նազարեթյան, ժուռնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյան, հեռուստալրագրող Շիրակի մարզի հուշարձանների պահպանության հանձնախմբի անդամ Հասմիկ Մելքոնյան, քաղաքական մշակույթի եւ համաձայնությունների Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյան, ինչպես նաեւ քանդակագործ Արթուր Գևորգյանը։ Տեղեկացնեմ, որ հրավիրված էր նաեւ Գյումրու քաղաքապետարանի մշակույթի բաժնի պետը, որը անհասկանալի պատճառով ներկա չէ այսօր։ Հրավիրված էին մշակույթի նախարարությունից, Զվարթնոց միջազգային օդանավակայանից, որոնք էլ նպատակահարմար չգտնելով ներկա գտնվել քննարկմանը, այժմ չեն մասնակցում քննարկմանը։ Հաղորդմանը հրավիրվել էր նաեւ մտավոր սեփականության գործակալության հեղինակային եւ հարակից իրավունքների բաժինը, և նրանք էլեկտրոնային փոստով մեզ պատասխանեցին, որ Մինասի որմնանկարների հարցը չի առնչվում մտավոր սեփականության գործակալության գործառույթներին, քանի որ հեղինակային իրավունքի խախտում տեղի չի ունեցել, և այս կապակցությամբ անհրաժեշտ չեն համարում ներկայացուցիչի մասնակցությունը միջոցառմանը։ Այսքանը որպես նախաբան։ Իսկ այժմ հեռուստաքննարկումը սկսենք այսպիսի մի հարցից։ Կուզենայի լսարանին հարց ուղղել. Համայնքի բնակչությունը բավարար ակտիվություն ցուցաբերում է առկա կամ ցագած խնդիրների լուծմանը նպաստելու ուղղությամբ։ Միկրոֆոն չկա։ Ասեմ։ Համեցեք։ Ուրեմն, վերջի 6 ամիսների ընթացքում այս թեմայով բազմաթիվ հանդիպումներ են տեղի ունեցել, եւ այդ հանդիպումները որպեսի ավելի ծավալուն տեսքիչ բերել, մենք փորձել ենք արվեստագետներով ներկայացուցչական արդաբերել քննարկումների եւ պրոցեսների ընթացքում, երկխոսությունների ընթացքում, ինչի արդյունքում փաստորեն համայնքի անդամները որոշակի պահից հետո արդեն ունեցել են անուղագի մասնակցություն, եւ ստեղծված հանձնախումբը, որը ստեղծվել էր մշակույթի նախարարության հետ, ուներ իր լիազոր ներկայացուցիչները, ովքեր գործուված էին կամ լիազորված էին ներկայացնելու համայնքի անդամների հետաքրքրությունը։ Բայց նկարների ներողություն մի բան էլ ավելացնեմ, չհամաձայնեցված տեղափոխումից հետո, քանի որ հանձնախումբը կոլեգիալ էր, լուծարվել է 1% հենց իմ օմից լուծարման մասին հայտարարությամբ, ինչ նշանակում է դրանից հետո հարցը տեղափոխվում է այլ հարթություն մեր համար, արվեստագետների եւ մտավորականների համար։ Հետո կմանրամասնենք։ Իհարկե կմանրամասնենք, դուք ինչ կարծիքի։
Ի տարբերություն մյուս այլ խնդիրների, մնացիվ նանկարների փրկելու հիմնախնդիրը բավականին հնչեղություն ունի եւ տարբեր ադյաններում, տարբեր մակարդակներով քննարկվել է եւ ես համոզված եմ, որ մեր հասարակայնությունը իրազեկ է, այնպես որ սա բացառություն է, որովհետեւ շատ այլ կարևոր խնդիրներ կան, որոնք որ ընդհանրապես չեն բարձրացվում, օրինակ Մինա Սավետիսյանի նանկարներին զուգահեռ կամ ոչ պակաս բարձրարժեք նանկարներ, որոնց մասին ոչ չի խոսում։ Հիմնախնդիրը։ Համայնքը գտնում եք, որ բավական ակտիվություն ցուցաբերում է։ Դուք խոսք ունեք։ Գիտեք, միայն Մինա նանկարները չի սահմանափակվում մեկ համայնքով, այլ այն Շիրակի մարզինն է, քանզի այն իր մեջ ներառում է և Ջաջուրը, և Մարմաշենը, և Ազատանը։ Դրա համար խոսել միայն մեկ համայնքի մասին, տեղյակ լինելու մասին, մի քիչ քիչ կլինի, կարճ կլինի։ Իմ կարծիքը այն է, որ այո, իրազեկված են, և առավելապես Մարմաշեն համայնքը, որտեղ ինքս եմ տեղյակ, ինքս եմ հորդորել և մասնակցել եմ այն նամակի կազմմանը, որ համայնքը, ամբողջ համայնքի անդամների մասնակցությամբ նամակ հղեցին Հայաստանի կառավարություն, որ Մարմաշենի այդ ետնապատը, որը պահպանվել է այսքան տարի, և հիմա արդեն կանգնած է նորից կործանման կեզրին, անհրաժեշտ է, որ այն ոչ թե տեղաշարժվի տարվի այլ տեղ, այլ վերակագնվի Մարմաշենի մշակույթի տունը, որ այդ հենց մշակույթի տան գետնապատին է, որ Մինասը թողել է իր նկարը, որ տան նորից մնա որպես պատմական գործ և տան մնա Մարմաշենցիներին։ Իսկ ինչ վերաբերում է Ազատանին, Ազատանը լրիվ իրազեկված է և նրանք լրիվ մշակույթի տան վերականգնման հետ կվերականգնվի նաև այն պատը, որտեղ Մինասի նկարն է և բավականին լավ վիճակում է։ Եվ կմնա համայնքի սեփականությանը։ Մինասի Գյումրիում արված որմնանկարները համայնքային սեփականություն են, թե համազգային արժեքներ, որոնց ցուցադրման համար առավել նախընտրելի տեղ կարելի էր գտնել կառավարության որոշմամբ։ Երևի ես ստորից փորձեմ պատասխանել։ Ուրեմն պիտի ես հարցին նայել ըստ ժամանակի, երբ որ գործարանների շենքերը ապապետականացվում էին, ոչ մի փաստաթղթում նշված չկար, որ այսքան դրամ արժող շենքում կա որմնանկարը, որը մի քանի տասնյակ հարյուրան կամ ավելի արժեկավոր է, քան բուն շենքը, որ սեպականաշնորվել է։ Այսինքն այդ ժամանակ այս խնդիրը ընդհանրապես չկար։ Հետո, երբ որ կառավարության ուշադրության կենտրոնում բևեռվեց, հասարակական հնչեղություն ունեցավ, զգացին, որ դա կարևոր արժեք է, սկսեցին այս մասին խոսել։ Ու երկու հակառակ կարծիք կա, որ ես կարծում եմ սխալ է երկուսն էլ, որովհետև սա համազգային արժեք է Մինա Սավետիսյանի որմնանկարները, որովհետև ունենք մենք նկարիչներ, որոնց որ գործերը, որոնք որ իսկապես ազգային արժեքներ են։ Եվ միաժամանակ այդ արժեքները ստեղծվել են համայնքի որոշակի հատվածի, ասենք, գործարանների բյուջեներով։ Այսինքն եւ համայնքին եւ ազգային միանշանակ ազգային արժեք է, երկուս իրարից տարազադել բացարձակապես չի կարելի։ Համեցեք, Մեսկո։ Գալեբ Մասյան, Շիրակենտրոն, ուրեմն տեսեք, ես ուզում եմ մի փոքր նաև անդրադառնալ ձեր առաջին հարցին, նման խնդիրների ժամանակ է, երբ պետության դեմքն է երևում, արդյոք պետության մեջ համայնքը նշանակություն ունի, համայնքի խոսքը նշանակություն ունի։ Եթե համայնքի անդամների կարծիքը հաշվի չառնելով կարող են այդ համայնքի սեփականությունը թալանել և տանել կազմակերպված համայնք հասկացողությունը, այլևս և նման համայնք չի ձևավորվի այդ երկրում։ Եվ խնդիրը այստեղ ամբողջ երկրին է վերաբերվում, որ կարող են գալ համայնքին պատկանող կամ համայնքում ազգային արժեք ներկայացնող որևէ գործ, հուշարձան, առանց համայնքի կարծիքը հաշվի առնելու, տանել, չգիտեմ, ինչ-որ նվիրել լինի անադի կամ կառավարության շենք և այլն և այլն։ Դրա համար իշխանությունները կարծես թե իրենց գործելակերպով քայքայում են պետության ամենակարևոր բջիջը, տվյալ դեպքում համայնքը։ Առանց կազմակերպված համայնքի պետությունը ինքը չի կարող լինել։ Դրա համար Մինասի որմնանկարները ավելի մեծ նշանակություն ունեն մեզ համար, հասարակական կառավարման, կազմակերպման,
կան միայն մշակութային առումով։ Շնորհակալություն, լսենք հերոստատ, լսենք հարցախույզը եւ որից հետո կշարունակենք։ Առաջինը ազգինն է, հետո նոր երևի յուրաքանչյուր քաղաքի կամ որևիցե մեկին։ Միայն գյումրեցիների համար չեմ պատրաստում, ամբողջ հայ ազգի համար, միջև անգամ օդար երկրներ գնացողների համար էլ եմ պատրաստում։ Ամբողջ հայ ազգինը, որտեղ մինասը հայ ազգի նկարիչի անվանի, ամբողջ հայ ազգի իրան ընդունում է իրեն զավակը, իրեն արվեստագետը։ Ինչի մենակ գյումրեցու։ Գյումրեցիներինը հայ ազգինն է նախ, բայց մեծ մասը գյումրեցոնց։ Քանոր մինասը ընդ Շիրակի շրջանից է։ Ամբողջ հայ ազգինն է իմ կարծիքով։ Դե որովհետև մինասը ինձ թվալ մենակ Գյումրի նկարիչ չի եղել, ամբողջ հայ ազգի նկարիչ եղել։ Հայ ազգինն է, պաշտե։ Ամբողջ Հայաստան էլ եւ ոչ թե միայն Գյումրին։ Ինձ թվում է ամբողջ հայ ազգինը։ Դե բարձր ամբողջ հայ ազգինն է։ Ենո ընդհանուրակմամբ եթե վերցնենք դա մեր ազգային հարստությունն է, իսկ ազգային հարստությունը դա ինձ թվում է, որ ազգինն է, Կապչունի, Գյումրին, Երևանին, այսինքն բոլորինս է։ Իսկական կվերցնես մեր ծնունդն է, բայց դե հայ ազգը բարձնալու տեղում էլ է։ Ամբողջ հայ ազգի հարստությունն է։ Ոնդե մինասը համազգային երևույթ է։ Գյումրեցնա, գյումրեցունն է, բայց դե ամբողջ Հայաստանին է կարելի է մի խոսքով ասել, էլի։ Գյումրեցի ինքը ինչքան գիտեմ, ուրեմն գյումրեցիներն է։ Հայ ազգը մերը չի, մեր արվեստագետն է։ Շարունակում ենք քննարկումը, լսենք կարծիքներ, համեցեք։ Խնդրում եմ հարցախույզի հիմնարար հարցապնդումը մի անգամ եթերում հնչեցրեք։ Նորից կրկնեմ, որ նկարները համայնքային սեփականություն են, թե համազգային արժեքներ։ Ուրեմն, սիրելի Հասմիկ, շատ ցավով պիտի ասեմ, որ ըստ էության, եթե ուսումնասիրեիք մինչև այս հաղորդումը, ըստ էության, թե խնդիրը ուր է հասել, այդպիսի հարցախույզ չէիք անի, որովհետև իհարկե համազգային է, բայց ով ասեց, որ ինքը գյումրեցի է կամ գյումրիին է։ Խնդիրը բոլորովին այլ հարթության մեջ է, եւ այս հարցախույզը ավելի խեղված պատկերացում է տալիս։ Բնականաբար ինձ էլ հարցնեք, կասեմ համազգային է, բայց չպիտի ասեմ գյումրիին։ Համազգային է։ Այստեղ խնդիր, ոչ, այստեղ խնդիր, համազգային, բայց համազգային ես չեմ ձեր հարցադրումի հետ, այնքանով, ինչքանով որ եթե ծնվել է, այստեղ ծվել է, գործ է այստեղ, հետո շատ փոքրացնում եք դուք այս հարցախույզով հարցը։ Ես չեմ հասկանում, ինչ է նշանակում շատ պարզունակ, շատ անդրամաբանական հարցախույզ էր, եւ կներեք, ես պիտի մտածեմ, որ ընդհանրապես նախ այս հարցը արդեն այլ հարթություն է տեղափոխվել։ Սա դարձել է քաղաքական խնդիր։ Այստեղ մինասի որմնանկարը Գյումրիինն է, Գյումրիում է մնում, թե Երևանում է մնում, թե գնում է Արգենտինա, թե գնում է Մարոկկո, խնդիրը սա չի։ Խնդիրը նա է, որ խեղված մտածողություն ունի կառավարությունը, խեղված մտածողություն ունի պետությունը, եւ այդ խեղված մտածողությունը դուք այսօր ծրագիր եք բերել։ Չի կա, բարոյական չի ուղակի, այստեղ ստեղծված անշարժ հուշարձանը առանց հարցնելու կառավարության որոշում անել եւ պետական սեփականություն հանդիսացող արժեքը մի հիմնադրամի եւ մի ՓԲ-ի տամ ասել դու վերականգնի, դու փոգի պատիս, դու պատը փոգի ստեղից տաշ, դու էլ հալալ է 100 տարով ավ ցույց տուր քու դուս գրված այդ շենքումդ, որ ընդհանրապես հայկական ճարտարապետության հետ կապ չունի։ Ձեր հարցախույզը համազգային չէ, կարող եք ներկայացնել ձեր կարծիքը համազգային է, բայց Գյումրիից փոկելը աններելի է։ Ապազգային է։ Ներողություն, հազար ներողություն։ Հարցի մեջ երկու այնպիսի բաներ եք իրար հետ համեմատում, որոնք նույն արժեքային համակարգի մեջ չեն։ Ով ասաց, որ համազգային արժեքը չի կարող Գյումրու սեփականությունը լինել։ Ինչու եք համեմատում։ Երկնքում թրջում էին երկու կոկորտիլոս, մեկը հյուսիս, մյուսը կանաչ։ Համեմատում ենք մենք դրանք, չենք կարող համեմատել։ Այսինքն մարդը կարող է ասել, եւ համազգային է, եւ Գյումրուն է։
համազգային է, ավելի գլոբալ հարցադրում է համազգային, որ կարելի է Երևանում տեղափոխել թե Գյումրիում։ Մինասի նկարները համազգային արժեք լինելը, վեճի քննարկման կամ փողոցում արված հարցման առարկա է Աստծո սիրուն, էլի։ Շնորհակալություն, լավ։ Կառավարության 2000 խնդրեմ համեցեք։ Ես պարոն Թումասյանի խոսքից պիտի շարունակեմ իմ խոսքը, որ կառավարությունը, պետությունը հաշվի չի նստում համայնքի և համայնքի կարծիքի հետ և առանց համայնքի հետ հաշվի նստելու հարցեր է լուծում։ Դա գիտեք ինչից է գալիս, որ այն, իհարկե, ես չեմ ուզում ուղղակի խորացնել, ինչ որ ձևով մենք նույն քաղաքից ենք, մենք մեր դարդ ու ցավը նույնն է, ընտանուրն է, և երբեք պետք չի մինասի հարցը կամ նկարների հարցը բնութագրել և քաղաքականացնել այս հարցը։ Ես սրա մեջ քաղաքականություն բնավ չեմ տեսնում, և երկրորդ պահը, այս հանձնախումբը, որոնք հագադրվում են ինչ-որ ձևով, իհարկե, նույնիսկ հագադրվել է չեմ ասի, կամ ասենք ինչ-որ հայրենասիրության, գյումրիասիրության այն պահը, որը ամեն մարդ էլ գիտի, ով է գյումրիասերը, ով ինչ կան է սիրում իր քաղաքը, ով ինչ է արել այս քաղաքի համար և ով ինչ է խոսում այս քաղաքի կամ նկարների մասին։ Պիտի մի քիչ ետ գնանք, քանի որ իրենք նորացին են այդ հանձնախումբը, իսկ կան մարդիկ, որոնք ագունքների հետ են աշխատել ու երկար տարիներ են աշխատել, ուրեմն բարի լինեն նրանք նաև հարգել այն մարդկանց խոսքն ու միտքը և լսեն։ Այսինքն 2 տարի առաջ վարչապետը Հայաստանի Նարեկ Սարգսյանը հատուկ հանձնախմբով հրավիրվեց Գյումրի քաղաք պարոն Նազարեթյան, մենք ներկա ենք եղել, մենք ենք այդ հրավերն արել և նույնիսկ չեմ ուզում այնտեղ մանր կենցաղային պահերն ասել, թե ինչպես ենք լույսեր անցկացրել, դրսից բերել պրոժեկտորներ ենք դրել այնտեղ, որ մարդիկ մտնեին գործարան։ Եկան մարդիկ, նայեցին ամեն մի նկար առանձին-առանձին, այսպիսի առաջարկություն կար մեր կողմից, որպիսի չկործնենք նկարները, վերականգնվի տեղում նկարները, հենց շենքը դարձնենք պատկերասրահ։ Սա եղել է 2 տարի առաջ նման առաջարկություն, ընդ որում այդ նկարների ամբողջ պատմությունը իրենց հետ, ամբողջ պատմությունը։ Եվ այդտեղ եղան նաև, ինչու չէ, նաև հենց գյումրեցիների կողմից, եղավ նման առաջարկություն, որ տեղը հարմար չի, սենյակների լուսավորվածությունն այնպիսին չէ, որ վերակագնենք, չնայած դիմացը այգի կար, շատ է սիրուն կլներ, ես էլի մնում է, էլի այդ կարծիքին, որ դադարնար Մինասի նկարների պատկերասրահ, մենք չենք ունենա դրանից հետո այդ կան խոսակցությունը, հակառակ ուրիշ տեղերից կտեղափոխվեն այդտեղ։ Եվ դրանից հետո արդեն վարչապետը տվեց հանձնարարական, որ տեսեք այն անեք և գնացին նրանք Գյումրիից այն կարծիքով և այն կարծիքի հետ, որ Մինասի բոլոր որմնանկարները պիտի մնան Գյումրիում, քանի որ այդ պահին հայրենասիրական պահը մեր քաղաքապետը հարգաժան Վարդան Ղուկասյանն ասեց, մեկը կտանենք Կայարան, մյուսը կտանենք քաղաքապետարանի նոր շենքում, մյուսը կտանենք այս շենք, այսինքն մենք արդեն տեղայնացրինք, եթե տեղ չմնա, ուրեմն դուրս պիտի գա։ Այսինքն կառավարության կողմից ի սկզբանե հարգվել է համայնքի կարծիքը, և նրանք այն կարծիքին չեն եղել, որ պիտի Մինասը գնա Գյումրիից։ Սա շատ կարևոր պահ է, շատ կարևոր։ Շնորհակալություն։ Ստացվում է, որ քաղաքապետարանի հետ եղել է խոսակցություն, և պարոն Ավետիսյանը, Արմանը տեղյակ է նաև, որ եղել են լուրջ խոսակցություններ նկարներից վերջին 2-ը վերականգնել, թողնել Գյումրիում և այլն, ծախսերը կհոգա քաղաքապետարանը և այլն և այլն։ Մեկ էլ անակնկալ կառավարությունը վերցնում որոշում է կայացնում, որ պիտի տեղափոխի այն նույն կառավարությունը, որի վարչապետը դուք ասում եք, որ 2 տարի առաջ եղել է այստեղ, խոսել են և նույնիսկ նշել են, որ դրանք պիտի մնան Գյումրիում։ Վահան Թումասյանի խոսքերը, ներողություն, ես ամփոփեմ, Վահանը, որ ասում է քաղաքի կարծիքի հետ հաշվի չեն նստում, դա ի նկատի ունի։ Եկել խոսել են, ասել են, որ պիտի մնա Գյումրիում, պայմանավորվել են, բան են խոսել։ Երևի հենց այդ, մի վարկյան, ես ասեմ նաև իմ կարծիքը, այսինքն այդ տակացած երկմատ պահին, որ արդեն հարցը պիտի լուծում ստանար, երևի այդտեղ կան շատերիս նաև մեղքը, կարող է այդ պահին, որ ժամանակն անցավ դրա վրայով, ինչ որ տեղ և հետո, Թորոս Ռոսլինի հարցը լուծվեց, տեղափոխվեց Ջաջուր, հետո արդեն այստեղ ֆինանսական պրոցեսի հարցեր նորից գրվեց, նորից ասվեց։ Հիմա ամբողջ պատմության աբսուրդը այն է, որ մենք գոնե այս կողմում նստածներս իշխանություն չենք։
եւ մենք դուք ներկայացնում եք իշխանություն եւ մեր բոլոր փողոքները ներողություն որոնք եղել են վերջին ներկայացնում ես ներկայացնում եմ իմ ժողովուրդը ես ներկայացնում եմ այն կարծիքը եւ խնդրում եմ լավ առավելևս որ քիքեր չեք ներկայացնում այդ խոսակցությունների այդ բաների ժամանակ քմծի ծաղներ չէ չէ քմծի ծաղի մասին չէ քմծի ծաղի մասին չէ քմծի ծաղի մարտիկ որոնք Գյումրին շատ են Գիրակոսյան որոնք Գյումրի համար խոսակցություն են վարում քմծի ծաղի մասին չէ Գիրակոսյան խոսում ենք խոսում ենք այն մասին որ հարգալից իրա նկատմամբ ով քմծի ծաղեց դեր ինչի մասին է խոսքը հա ինձ բան ունեք ասելու ես քմծի ծաղել եմ ձեր խոսակցության վրա դե չէ ուրեմն դեր ժամանակ ոչ չէ բայց ինչի մասին է խոսքը ես դեր այդպեսի մարդու չեմ տեսել ներողություն խոսքի ժամանակ քմծի ծաղ բայց ինչ եք ասում բամի քմծի ծաղեք հիմի քմծի ծաղ քմծի ծաղեք առողջ քննարկում եք գնալու այսօր որևէ մեկը մյուսի նկատմամբ պատասխանատվություն եմ ստանձնում։ Հիմա այդ պատասխանատվությունը եղավ 3 ամիս ուզում ենք, իշխանությունը չի տալիս այդ պատասխանատվությունը։ Ասում եք, ինչ որ բան եղավ այս արանքը ըստ երևույթին, չէ՞, ենթադրություն եք։ Հիմա մենք դա իմանալու պարտականությունը չունենք։ Իշխանությունը պարտականություն ունի իմանալ, թե այդ ինչ եղավ, որ նույն իշխանությունը, որ ասում էր պիտի մնա Գյումրիում, մեկ էլ որոշեց, որ չպիտի մնա։ Անգամ չիրազեկեց այն համայնքապետարանին, ում հետ ինքը ստեղ խոսել է, քննարկել է, այստեղ մնալու հնարավորությունները եւ այլն եւ այլն։ Հա, հենց այդ մասին է խոսքը, որ նենգություն է տեղի ունեցել։ Անարդարացի բան է եղել մեր քաղաքի նկատմամբ։ Այս մասին է մեր մտահոգությունը։ Կառավարության 2011 թվականի ապրիլի 28-ի որոշմամբ երկու որմնանկարները անհատույց եւ անժամկետ տրամադրվեցին Զվարթնոց օդանավակայանին դրան ցուցադրման համար։ Չնայած այս փաստը կանխելու համայնքային իշխանության եւ հասարակական տարբեր շեշտերի համակցված ջանքերի կառավարությունն անզիջում էր տեղի չտվեց։ Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը պատճառաբանեց, թե համայնքը բավարար ուշադրություն չի հատկացրել որմնանկարների պահպանության հարցում։ Ինչպես կմեկնաբանեիք այս օրինակ պատճառաբանությունը, համեցեք։ Գերագույն, Արմանը ասել է։ Ես մեկ անգամ եւս ուզեմ հասկանամ։ Մոտ։ Իմ մոտ չի ստացվում այդ հասկանալը։ Ինչն եք դուք քննարկում։ Մենք։ Ավելի լավ։ Մենք։ Ես լսում եմ առայժմ եւ կա կառավարության որոշում։ Ձեզ հայտնի։ Ես ասեցի նոր։ Կան նոր որոշում նաև եւ ես չեմ տեսնում, որ ինչ որ ռեակցիա լինի այդ առումով նոր որոշման, դրական կամ բացասական, որովհետեւ երկու որմնանկարները Գյումրիում այս պահին որոշվել է մնա այստեղ։ Խոսքը այս որմնանկարների մասին է։ Ինչ վերաբերում է որմնանկարների ընդհանրապես մասին, 22-23 տարեկան կնճռոտ արդեն խնդիր է, բազմազան եւ բազմաթիվ նիստեր են եղել, որոշումներ են կայացվել եւ այլն եւ այլն։ Այսինքն դրա մասին միշտ էլ իրազեկվածությունը եղել է բավարար։ Եվ տեսնում եք, ի վերջո մի գուցե, չգիտեմ, դժվարան եմ ասեմ, բայց վերջանում ամեն ինչ չարաբաստիկ այդ ֆինանսներով կամ դրանց բացակայության կառավարության որոշման։ Դե այո, այո, գիտեք, պետք չի արդարացնել ոչ կառավարությանը, ոչ քաղաքային իշխանությունը, բայց ընդհանրապես Հայաստանում կան շատ խնդիրներ, որոնցից մեկն էլ ընդհանրապես հայկական մշակույթն է։ Ինչ վերաբերվում է տեղափոխման առումով, որ տեղափոխվեց օդանավակայան, ես դրանում էլ եմ ասում, խնդիր չեմ տեսնում հայկական աշխարհի համար, դա կորուստ չէ։ Հայաստանում են, Հայաստանից դուրս չեն։ Ձեր կարծիքով առանց համայնքի համաձայնությունը վերցնելու կարելի է։ Ժամանակին որոշեցին ուրեմն համայնքային sense քննարկումներ անել եւ փակեցին, ասենք, ատոմակայանը։ Լավ եղավ։ Դե չի։ Ամեն ինչ չի, որ կարելի համայնքով որոշել։ Էտով աս, դա չի սոցիալիստական մտածել։ Կան մասնագետներ, կա կարծիք։ Ասենք կա մասնագիտական խնդիրներ։ Ամեն ինչ պետք չի, որ համայնքով որոշել։ Գիտեք, այդ իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Շնորհակալություն լսենք հերոստատի տողին, որից կշարունակենք եւ ձայնը կտամ։ Համեցեք, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Ես ուզում եմ իրացի տողուն մի հարց տալ։
Համեցեք։ Տղա ջան, այդ որմնա նկարը նկարելու ժամանակ ես կարվանում եմ դեր գործարանի աշխատող եմ։ Բաբայից հետ գնացել ենք դաշտերը, քետու դաշտերը։ Քարեր հավաքել բերել որմնա նկարը նկարել ենք։ Դու այդ որմնա նկարի դինը կերել ես երեխա ժամանակդ։ Ես այդ հարցը քննելու, ես ծախելու դու ես գնացել ծախես։ Ու մենք ասել ճարեր կարդասանից։ Ու բաբլանկի վրա խումար խաղակ։ Ես ի վիճակի չեմ եղել պաշտպանելու, պանելելու։ Դու կար փրկեիր, հորդ նկարներ տեղում թողնեիր։ Շնորհակալություն, հասկանալի է, ավելացնելու բան։ Ես գտնում եմ, որ նման արտահայտությունները մեղմ ասած անտակտ են։ Եվ լավ կլինի շարունակենք, ես չեմ ուզում պատասխանել, թե ինչ եմ ես կերել։ Ես մի քիչ պրոբլեմին ծանոթ եմ, երկու խոսքով ասեցի։ Հիմնախնդիրը ապապետականացման ժամանակ է եղել գործարանների շենքերի, որ շենքը սեպագանա շնորել են առանց հաշվի առնելու որմնանկարի գոյությունը։ Եվ դրանից հետո, երբ որ 2007 թվականին հարցը սկսեց լուրջ բարձրանալ, պարզվեց, որ դրանք նույնիսկ դասված չեն ազգային արժեքների շարքը, այսինքն կառավարության միջնորդությունը, որ այդ որմնանկարի ճակատագիրը ամեն մեկը իրեն ուզածով սեպագանատերը չտնորինի, շատ կարևոր էր։ Հիմի պատկերացրեք, երեք որմնանկար փաստորեն ոչը երկուսը երկրաշարժի ժամանակ և երկուսը հետագայում, գալվանոմետրում երկու փոքր որմնանկար եղել են հիմնական որմնանկարի աջ ու ձախ մասում, մեկ եկե ֆլեքսով կտրել է, որ տանի, չի կարողացել տանել և փճացրել է, ոչ մեկ այդ մասին չի խոսում։ Որի մասին։ Էլ չգիտեմ, չգիտեմ, ոչ ես չգիտեմ, ով գիտեմ։ Ես համոզված եմ, որ դուք եք չգիտեք։ Վերջնել Ստրոմաշ գործարանում գտնվող մի որմնանկարը, որը միջնորմի վրա էր, հանել տարել են, էլի չհայտնի չէ, թե ով է տարել, փոգել տարել են։ Այդ ժամանակ ոչ մեկի ձայնը չէր ելնում։ Այս իրավիճակում կառավարության միջնորդությունը պարտադիր էր, որ դրանք դասվեին ազգային արժեք։ Հիմի Ստրոմաշի սեպագանատերը կարող էր չտալ։ Շնորհակալություն, լսենք Վահանին։ Նախ առաջին, անկախ այն բանից ազգային արժեքը դասվեր, թե չէր դասվեր, հասարակությունը ժողովուրդը ընդունել էր ազգային արժեք և գնահատում էր։ Այլ խնդիր է, դուք մեզանից լավ գիտեք, դուք ասում եք… Ժողովուրդը չգիտեր, նույնը, որ նեղանում եք ես հեռախոսազանգից, մի նեղացեք, հասարակ մարդ քաղաքացի, որ իր կարծիքն է հայտնում, կարող է մի քիչ կոպիտ է, խնդիրը հետևյալ, նորից եմ ասում, խնդիրը հետևյալն է, եթե որմնանկարները չեն փրկվել, չեն վերականգնվել անցած 20 տարիների ընթացքում, մեղավորին և տեղական, և մարզային իշխանությունները, և հանրապետական իշխանությունները առավել ևս, որովհետև քաղաքը միայն բնակարանով, թեև շատ կարևոր խնդիր է, մենք ամեն օր դրանով զբաղվում ենք, անօտեւանություն եւ այլն եւ այլն, բայց նաեւ մշակույթով է, չգիտեմ, այդ ամբողջը դրանով է, որ քաղաքը մնում է։ Հիմա ամբողջ արդագաղթի եւ այս քաղաքը կիսով չափ լքվելու պատճառը նաեւ նման վերաբերմունքն է, ինչ ցուցաբերվեց մինասի որմնանկարների նկատմամբ, որ իշխանությունները, թե ով են գյումրեցիները, մի շապատվա ընդամենը կլենտ էին գտել, հանձինը սոտանավակայան, կամ այդ կառավարությունը կարող էր գումար հայտայտել և վերանորոգել տաներ իր գլխի վերևը կախել, չէր կարող Գյումրիում թողնել։ Միևնույն է, մեր պահանջը 4 որմնանկարները պետք է վերադարձվեն Գյումրի, որովհետև դրանք գյումրեցիների կողմից են ստեղծվել, և պատկանում են գյումրեցիներին, և վերադարձրեն այս իշխանությունները, լավ, չեն վերադարձրեն, կկա մի իշխանություն, որ հասկանա սխալ է արել։ Ես չգիտեմ, ագրեսիվ, ռադիկալ չգիտեմ, Արման ջան, դու ինչ ես նեղանում, չեմ հասկանում, դու եկել ես մեր, մարդը ճիշտ է ասում, մեր որմնանկարը, մենք քեզ խատր ենք անում, քո խատրին չենք կպնում, կոպիտ բաներ չենք ասում, դու Տիկին Գիտակոսյանի ասած Հայաստան ես ընդունում, բայց դու առհասարակ կապ չունես, քեզ պատվիրել են, որ գդի միջնորդ Իտալիայից, որ կան վերանորոգեն, դու ես արել, դու ինչ, դու կարծիքի չպետք է հայտնես, դու պետք է չեզոք մնայիր, հակառակ եթե պետք էր, մեր կարծիքին պետք է կողմ լիներ, որ մենք ճիշտ լիներ, որ վերականգնվեր Գյումրիում, հիմա դու կամ մի հայտնիր կարծիք, ես էլ ասում, ինչ մենք քեզ հարկում ենք, ինչ ես անտեղի քո քեզ վադամարտում, որմնանկարները պետք է վերադարձվեն Գյումրիում, և ես կարծում եմ, բոլոր գյումրեցիները կողմ լինեն։ Հարցում ավելի շատ իրավունքներ ունեք, քան թե ես։ Հավասար իրավունքներ ունեն։
Բայց շնորհակալություն։ Լավ հավասարվեցին։ Ես էլ հավել բան չունեմ։ Եթե նյութական իմաստով ժառանգորդ եք, ներողություն, եթե նյութական իմաստով ժառանգորդ եք, այդպես էլ ասեք։ Ու ձեր ունեցվածքը, ներողություն, ձեր ունեցվածքը փաստորեն կառավարությունը բան է, զավթել է, հա, հայտարարել է պետության սեփականություն, այդպես է ստացվում։ Արման ջան, հասկացանք, ձեր ծնողն է եղել այդ նկարների ստեղծողը, բայց մի ասեք, որ դրանց ժառանգորդը դուք եք։ Դրանց ժառանգորդը Հայաստանի Հանրապետությունն է։ Շնորհակալություն, մենք դարձյալ ունենք հեռախոսազանգ։ Շնորհավորում եմ, ահագին բան իմացաք դուք այսօր։ Հա, ես երբոր գարսեմ դուք շատ։ Բայց շուշուտ եկեք, իմացեք ինչ ինչոց է։ Շնորհակալություն, հիմա ունենք էլի հեռախոսազանգ, մի վարկյան լսենք հեռուստատի տողին, որից հետո կշարունակենք։ Համեցեք, դուք եթերում եք։ Ալո։ Ալո, լսում եք։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ուրեմն հաղորդաշարը շատ ողջունելի է, շնորհավորում եմ, եւ շատ ակտուալ հարց եք շոշափում։ Ես իմ կարծիքը կուզեմ հայտնեմ որպես բնակիչ Գյումրու, չնայած ես գյումրեցի չեմ, Շիրակի դաշտավարից չեմ, բայց այս ժողովրդի շատ ծանոթ եմ, ժողովուրդը շատ ուրեմն մարդիկ ունի, օրինակ Շիրազ ունեն, Իսահակյան ունեն, դե բերեք նրանց գրվածքներն էլ տանենք Երևան, ցուցանգարանները Երևանում սարքենք, միայն կենտրոնացնենք ամեն ինչ Երևանում, այդպես ոչ կլինի, նույնն էլ Արմանին է վերաբերվում։ Քովոչ, ուրեմն որմնանկարները համազգային արժեք ունեն, ճիշտ է, բայց ստեղծվել են Գյումրիում, ուրեմն Գյումրիում կարելի է ստեղծել թանգարան և թողնել թանգարանում։ Հիմա կառավարությունը որոշում է ստեղծել հայաց դեպի մարզերը, սա է, հա, հայացք դեպի մարզերը, մարզերից տանում են, մի բան էլ հայացքը շրջում Երևանին, թղթի վրա գրում են հայաց դեպի մարզերը, սա ինչ է նշանակում, սա թալան, բացահայտ թալան, սա նման է, գիտեք ինչ, ծնողը իր երեխաների մեջ ժողովություն է դնում, ով շատ ունի, նրան է երես դարձնում, նրան է նորից տալի, ամեն ինչը մարզերից Երևան, չի կարելի այսպես, եւ հետո ես համաձայն Լևոնի հետ, այո, այս ժառանգություն չես ստացի, տղաջանդը, սա Գյումրու, Շիրակի մարզի հարստությունն է, ու պիտի մնա Գյումրիում։ Շնորհակալություն, համեցեք։ Ուրեմն ես ուզում եմ մի փոքր անդրադարձ կատարել, քաղաքականացնել հարցը, հենց սա է, որ հասարակությունը հասկանում է, որ կարող է նույն օտանավակայանը, որի բոլոր պայմանները Շիրակը ուներ, աղետից հետո վերակառուցվեր այստեղ, ազատ տնտեսական գոտի, որ արվում է Երևանի օտանավակայանում, արվեր այստեղ, եւ Մինասի որմնանկարները այստեղի օտանավակայան, ես չեմ հասկանում, մենք Մինասին massայականացնելու խնդիր ենք դրել, ասում են բիզնեսմենը կա Մինասին տեսնի, թող բիզնեսմենը կա, ասենք գիտես Գյումրիում Մինաս կա, չեմ հասկանում, սա ի՞նչ տրամաբանություն է, ես նորից կրկնում եմ, հա, հիմա այնուամենայնիվ ես նորից կրկնում եմ այդ խնդիրը, որ համազգային է, մի շեղեք խնդիրը, ժողովուրդը տեսնում եք, հարցնում եք, ասում եք հասարակական կարծիք, ժողովուրդը շատ ռեալ ունի, եւ ես ասեմ, որ սա դեռ սկիզբն է այս շարժման, եւ Մինասի որմնանկարները թերևս նախապայման են, բայց ոչ հիմնական պայման, վերջին հաշվով ժողովուրդը կհասկանա, իրենից ամեն ինչ տարան, նյութականը տարան, թող տանեն, կշտանան, բայց ի՞նչ է նշանակում հոգեվորը, այստեղ գյումրեցիները հաստատ իրենց խոսքը կասեն։ Շնորհակալություն, համեցեք։ Ես ուղղակի ուզում եմ, այսպեսի, նույն պատասխանները հեռուստատեսության բնական է, անատներ են նման մտածողություն ունեն, գյումրիացավ են, եւ հետո այսօր ազգապնակության վիճակն այնպիսին է, որ մարդկանց թվում է, թե եթե Մինասը մնար, ուրեմն մեր ապրելակերպը, իհարկե դա պարոյական պահ է, անպայման ազդում է մարդու ապրելու, իր քաղաքում մնալու, իր քաղաքը սիրելու վրա։ Եվ հետո ես Լևոնին ու Վահանին ուզում եմ ասել, որ ինչ որ դուք մտածում եք, մեր մտածողության մեջ այդ հատվածը կա, ինչ որ դուք եք մտածում, պարզապես ձեր մտածողությունը միշտ գնում է դեպի ծայրահեղ պահի, մի րոպե, մի պատասխանեք ինձ, մի րոպե, այլ չի փնտրում այս եղած ժամանակահատվածի մեջ ավելի խոհեմ մոտեցում, որ ասենք հիմա 4 նկարները մնացել են, միայն չի մնացել Մինասը, մնացել է Հակոբ Հակոբյան, մնացել է Ֆերդինանդ Մանուկյան, որը հրաշալի գործ է Սևյանի ակումբում, որի համար ահավոր ձևով ես պայքարել եմ, մծրել եմ ծրագիրը, նորից դուրս եկել եմ, մծրել եմ, ես դուք գիտեք, թե ես իմ մտքի մեջ
լավ խոսքեր եմ ասել ծրագրի ցանողներին, հա, այդպես եք մտածում։ Եվ ցեզ թվում է, որ մենակ այդ քարյակը դեք այդքան սիրում Գյումրին, եւ ուզում եք, որ նա մնա Գյումրում, մի քիչ եղեք ավելի տրամաբան եղեք, եկեք միանանք բոլորս միասին, այստեղ անջրպետ չկա, Գյումրիի մեջտեղ հայրենասիրության անջրպետ չկա, եթե լինի ամեն մարդ իր արածը գտնի, ու դուք շատ կխեղճանաք այդ արծում, դրա համար եկեք մենք միանանք, միասին լինենք, որ մնացած եղած նկարները փրկենք, այո, փրկենք եւ մեր խոսքով եւ մեր գործով եւ կառավարությանը հասկացնելու գործով, մանավան որ դուք լսեցիք վերջին շրջանում վարչապետի խոսքը, որ եղած նկարները անպայման կմնան, իրենք օգտակար կլինեն, չէ, նա ոչ, երկու տարի առաջ փողնում էր, բայց երկու տարվա ընթացքում ֆինանսական հարցեր կան, որ այդ հարցերը այդպես չեն լուծվում, եւ ժողովուրդն էլ այդ հատվալ, եւ մենք հիմա հակին հարցեր լուծել ենք, ձեր կարծիքով դուք միայն Գյումրու մասին ի՞նչ եք մտածում, Մալմաշենի մշակույթի տունը, որ կառուցվում է, մտել է պետական պլան, կառավարության վերաբերմունք չի։ Տիկին Կիրակոսյան, շնորհակալություն։ Ձեր ծրագրի մեջ մտնել, հանել, ինչպես նաև այս խնդրին այսպիսի լուծում տալը, չի նշանակում, որ կառավարության կողմից բավարար թերագնահատված է համայնքային իշխանությունների եւ հասարակական տարբերությունների դերը։ Երբ տարվում է, տեսեք, ես ինչ եմ ասում, այդ երկու նկարը երբ տարել են, եւ դա տարել են առանց տեղյակ բարելու համայնքի ղեկավարին կամ համայնքին, ես դա համարում եմ ոչ ճիշտ։ Համարում եմ ոչ ճիշտ։ Իմ հոգին սխալ բաներ երբեք չի ընդունում, եւ նաեւ չի ընդունում այն սխալ խոսակցությունը, որ հանդիպակաց իմ շատ հարգելի բարեկամները տանում են այդ խոսակցությունը այնպես, որ դրանից ոչ մի օգուտ, ոչ մի նասը քաղի է, ոչ է մեր քաղաքը, համոզված եղեք դրանում։ Կարելի է։ Համեցեք։ Ուրեմն ես ուզում եմ մի բանի վրա կանգ առնել, որը Տիգին Կիրագոսյանի խոսքի մեջ կար, ի սկզբանե եւ հերոստայի հետերով եւ ցանկացած քննարկման ժամանակ բգայեն բոլոր այն ժամանակ, երբ որ նախաձեռնող խումբեր, նախ մի բան պետք է ասեմ, անջրբետ չեմ տեսնում այստեղի եւ այնտեղի միջեւ, երբևիցե չեմ տեսել, եւ հենց խոսքս բերելու եմ հենց այդտեղ, եւ կներեք երկու բառ ավել եմ ասելու, բայց արդեն հաղակին երկար լսելուց հետո ուզում եմ ասել, հենց ի սկզբանե ասել եմ, համայնքը շահագրգիր կողմ է, նույնպես չորրորդ կողմն է, եւ ասել եմ, համայնքը նույնպես պետք է միանա ֆինանսական միջոցներ հավաքագրելու process-ին, ինչպես ցանկացած համայնքային խնդրին։ Ասել եմ, լսելի եղել, չի եղել, այդ սովորական քաղաքացին նույնպես պետք է միանա տեղական ինքնակառավարման մարմինը, պետությունը, մարզպետարանն եւ համայնքը, բոլորը միասին պետք է գործեն։ Սա մեկ, երկրորդ, ես տեղական ինքնակառավարման մարմինները կներեք, ասմիկ մի րոպե, ես տեղյակ եմ ամեն ինչից, ես նախապես եմ ասել, ամբողջ պատմության մեջ եղել ենք եւ կա, եւ ինչ որ մի բան տադել ենք, որովհետեւ երբ որ հարցը տեղափոխվում է արդեն քաղաքական դաշտ, ես անձամբ իմ անունից կարող եմ ասել եւ իմ արվեստագետ ընկերների անունից, պատահական չէ, որ այստեղ արվեստագետներից նստած է մի հոգի մարդ, քաղաքականությունով չի զբաղվում իրոք արվեստագետը, շատ բան ենք հասկանում, բոլորի շահերն էլ տեսնում ենք, կա ժողովրդի կարծիք, սա է ամենակարևոր բանը, որ մեր համար թանկ է, դրա համար գնացել ենք երկխոսության, ընդունեք որպես հագամարտություն, հագաճարություն, քննարկումներ, երբեք չենք անտեսել որևիցե մեկի հայրենասեր լինել չլինելու հարցը, որևիցե մեկի վարմունքի մեջ միգուցե կան ինչ-ինչ խնդիրներ, սա լրագրության հասարակական կարծիքի ձևավորման խնդիրներն են։ Նորից եմ կրկնում, հունիսի 10-ին, երբ որ իմացանք նկարների Երևան հասնելու մասին, առաջինի ես եւ Մանուկյան Կարիգը լուծարեցինք հանձնախմբը, որովհետեւ ավելնոր չարգումներ հանձնախմբի անից այլևս չլինեն, եւ ասեցինք, մնում ենք գյումրեցի քաղաքացիներ, ստորագրահավաքներին մասնակցել ենք, ունեցել ենք մեր կարծիքը, չենք ափսոսում, որ նկարները պետք է մնային Գյումրիում, բայց դրանից հետո միջոցներ, ռեսուրսներ չունենք, բացի դրանից կներեք զբաղված ենք ստեղծագործական աշխատանքով, 6 ամիս ավել խոսել մեկ թեմայի համար, սրա համար նախ ներուժ է պետք։ Ճիշտ հասկացեք, ես ուղղակի ասում եմ, համախմբվածության արդյունքում կվերջանա ցանկացած քաղաքականություն եւ կսկսվի նորից մշակութային հարցը, ինչի համար, երբ որ Մինասի որմնանկարների հարցը ընդու մինչեւ հանրային հրոստատեսության փնջեց եւ լրագրությունով եմ ասել եւ նորից կրկնելու եմ, իմ համար ուրախալի էր, որ մենք սոցիալ կենցաղային խնդիրներ չենք խոսում, քաղաքականություն չենք խոսում, խոսում ենք մշակութային եւ կերպարվեստից, ես կան ես էլ ոչ մի բան չունեմ ավելացնելու, ընդամենը լսելու եմ։ Ես ի տարբերություն Արթուրի ասեմ, որ լուրջ անջրպետ եմ տեսնում,
եւ կսդեմ, եթե կեղծեմ ասեմ, բերեք իրար հետ պայքարենք, թող կառավարությունը մեզ հետ պայքարի 4 որմնանկարները Գյումրի վերադարձնելու համար։ Ուրեմն բոլոր խաղաղ օրինական եւ խաթրով միջոցներով դիմել են կառավարությանը։ 8000-ից ավելի ստորագրություն է հավաքել, ավելի շատ մարդ է մասնակցել ստորագրությանը, հավաքին քան 2005 թվականի հանրաքվեին է մասնակցել Գյումրի քաղաքից։ Ուրեմն բացադրել ենք, տրամաբանություն ենք, հարցեր ենք տվել, հարցրել ենք հասարակպան, թե օրինակ ինչու կարող է կառավարությունը 20 միլիոն դրամ ունենալ նկարները վերականգնել եւ կախել իր գլխավերևում, ինչպես ասացվա, եւ չունի այդ գումարը, որպեսզի վերականգնի եւ կախի գյումրեցիների գլխավերևում։ Այս հարցը շատ տրամաբանական է եւ հստակ տրամաբանական պատասխան է ուզում։ Ես արվեստի մարդ չեմ, իմը իշխանությունը բարոյականության կոչելու առաքելությունն է, որը ես ինքս միայնակ ստանձնել եմ։ Մարդիկ կան, գաղափարը նույնպես պաշտպանում են։ Մարդիկ կան, որոնք արվեստի արժեքներն են դոմինանտ համարում։ Ուրեմն իշխանությունը չի պատասխանում այս հարցերին, Տիգին Կիրակոսյան։ Ամբողջ հարցը սա է։ Դրանով ինքը անջրպետ է առաջացնում ու փորում է անջրպետը։ Ուրեմն մեր պահանջը հստակ է, 4 որմնանկարները կառավարությունը պիտի լուծում գտնի, պիտի փոխի իր կառավարության որոշումը եւ վերադարձնի Գյումրի քաղաք։ Շատ նենգափոխում եւ հանրությանը կառավարության որոշումների հետ կապված ոչ այս նկարի շատ ուրիշ հարց, ասում է կառավարության որոշում է կայացվել, մի խոսքով իբր ավետարան է, էլի գնացեք հաշտվեք, ավետարան ըստ կառավարության, չէ, այդպես չէ, կառավարությունը հանրության շահերից պիտի իր որոշումները կայացնի։ Եվ ամենավերջինը ասեմ, որպեսզի շատ չխոսեմ այս թեմայով, ուրեմն եթե կառավարությունը իր մեջ ուշ չի գտնում այդ 4 որմնանկարները վերադարձնել Գյումրի քաղաքին համապատասխան պայմաններում տեղադրելու պարտադրանքով, ինքը համայնքային իշխանության հետ կարող է հանգիստ խոսել, պայմանավորվել, թե որտեղ ինչ է պատրաստվում, ուրեմն խոստանում եմ, ոչ թե հերթական թե արտահերթ ընտրությունները իշխող կուսակցության քվեներից քաղաքում կմնա շատ քիչ։ Ես կոչ եմ անում բոլոր գյումրեցիներին, բոլոր նրանց, ովքեր լսում են ինձ, բոլոր Շիրակի մարզի բնակիչներին, քվե չտակ այս իշխանություններին։ Այս իշխանությունը տանող իշխանություն է, բերող իշխանություն չէ։ Թող բերի այդ նկարները, թող վերադարձնի, մարդիկ թող իրենց գնահատականը տան, քանի չի վերադարձրել 4 որմնանկարները, քանի ամիս կուզե մնացած եղնի այդ հերթական կամ արտահերթ ընտրություններին, ամեն ինչ անելու ենք, որպեսզի կառավարությունը հասկանա, որ ինքը իր քվեները ստեղից տարել է մինասի 4 որմնանկարների հետ։ Ուրիշ քվե ստեղ չկա։ Շնորհակալություն։ Շատ կարճ հակերտ։ Ես միանում եմ Լևոնին սկզբունքորեն եւ ավելացնում։ Եթե կառավարությունը, եթե ազգային ժողովը այնքան աչք ու ականջ չունի, այնքան խուլ ու համր է, որ 35 հասարակական կազմակերպության ստորագրությամբ նամակին մի տողով նույնիսկ չի պատասխանում, լռում է, այլևս այդ կառավարության հետ խոսելու տեղ չկա։ Իրոք ես ինքս նաև խնդրում եմ բոլոր գյումրեցիներին, բոլոր սերտա, եւ սա պոպուլիզմ չի, սա ձևականություն չի, սա կեղծ գյումրիասիրություն չի, սա սկզբունք է, եւ սրանով մենք հիմք ենք տնելու, հասկացնելու պաշտոնական Երևանին, որ ինքը ամեն անգամ, սա իր գրպանը չի, երբ պետք լինի մտնի, առնի ու գնա, ու ով չանի, վերջին հաշվով ապակհաղակականություն, ապակենտրոնացում եթե կա, փառք Աստծո, աղետի գոտի է, դարձրեք ազատ տնտեսական գոտի, թողնեիք մինասը այստեղ, իրոք դա մի տարբերակ է, որպեսզի գային Գյումրի։ Ինչի մասին է խոսքը։ Ես միանում եմ Լևոնին եւ կոչ եմ անում սիրելի գյումրեցիներ, 2 օր հետո կհրատարակվի նաեւ այն հասցեն եւ հեռախոսահամարները։ Ստեղծվելու է ազգային ճակատ եւ այդ ճակատը սկզբունքորեն պայքարելու է։ Խնդիրը ոչ թե մինասի որմնանկարներն են, այլ գյումրեցիների վրա թքած ունենալու կառավարության դիրքորոշումը փոխելը։ Նրանք մինչեւ այսօր չհասկացան, որ այդպես չի լինում ժողովրդավարություն։ Ժողովրդի հետ այդպես չեն խոսում։ Ես ուզում եմ խոսքասել։ Հա, երևի թե քիչ մարդկային օբյեկտիվության վրա կարող եք հասկացել։ Ուզում եմ մի երկու հայտնի բան փաստել։ Առաջինը, իսկապես որմնանկարները ստեղծվել են 70-ից 74 թվականներին Գյումրիի գործարանների հատկացրած ֆինանսների միջոցներով։ Մինաս Ավետիսյան ուրախ է եղել, որ իրեն այդ հնարավորությունը տվել են եւ իր լավագույն գործերն են, որովհետեւ վերջի տարիների գործերը մեկ-մեկ ասում են, թե եկել նկարել է փողը, այդպես չի։ Հա, մեկ, երկրորդը։ Մի քիչ պետք է շատ օբյեկտիվ մոդենալ հարցին, 4 որմնանկարները տարել են Երևան, երկուսը տարել են Զվարթնոց օտանավակայան։
Ես համաձայն եմ տանելու, նորից եմ ասում, ես ամենաջերմ գյումրեցին եմ, որովհետև այդ Հայաստանի դարբասներն է։ Հայաստան մտնողը, մենակ ընդեղ Իշխան Պաշտոնյան չի գալիս, բոլորս բոլշևիկները, գիտնականները, բժիշկները, պատահական հասարակ մարդիկ, հետ պետք, իսկ երկուսը որ տարել են կառավարություն, դրանք իհարկե կառավարությունում պիտի չմնան։ Եթե հիշում եք, Օսկանյանի գլխի վերևը արտաքին գործոս նախարարի կար գործում որմնանկարի յուղանկարը։ Բայց այդ տվեցին պատկերասրային, նորմալ բան է, ժամանակ կկա, որ այն երկուսը, որ տարել են կառավարություն, անպայման հետ կկա։ Բայց այն երկուսի մասին, որ ասենք ամբողջ աշխարհին ցույց տալու մինասը ով է մեր ազգի հպարտությունը, այդ ինձ թվում է, թե վիճելի բան չէ։ Ես էլ եմ գյումրեցոնց հարցը թույլ կտան կտան։ Հա, հետ ուրիշ, այդ կան մի քաղաքականացնող։ Հասկանալի է, պարոն Նազարեթյան, հասկացեք, համեցեք։ Մի խոսքով, ուրեմն ձեր առաջարկությամբ ես էլ եմ համաձայն, եթե այդ որմնանկարների յուղաներք տեսակը կամ կոպիան, չգիտեմ ինչ լեզվով, տանեին կախեին Զվարթնոց։ Ինչպես նաև այդ տրամաբանությամբ ուրեմն պետք է մեր որմնանկարները, Զվարթնոցը, ամենափրկիչը, որոնք որ ազգային արժեք են, տանենք Տամոժնյաներում, չգիտեմ թե Պավլայի Տամոժնի, չգիտեմ էլ ի՞նչ կա այդ Մեղրի Տամոժնի եւ այլն, որովհետեւ շատ մարդիկ կան երկար, պես չի, այս քաղաքի մշակութային արժեքն է, եւ Տիգին Կիրագոսյանի խոսքից ես մի բան հասկացա։ Ես Տիգին Կիրագոսյանի խոսքից մի բան հասկացա։ Ուրեմն իշխանությունները հասկացել են, որ դրանք կարևոր արժեքներ են, ձև են արել։ Ուրեմն պատկերացրեք, կար վարչապետը չէր կարող հրահանգել, որ այդտեղ դառնա թանգարան մինասի, եւ հանկարծ մեկը խանգարել է։ Տվյալ դեպքում իշխան հասկացա քաղաքապետի մասին է խոսքը, ասել է, այդտեղ հարմար տեղ չի։ Կառավարության, ինչպեսի որոշում որ կայացրին, վարչապետը կարող էր ինքը մի հրամանով գնար մի հատ կառավարության որոշում կայացներ եւ այդ կառույցը կդառնար թանգարան, այսինքն իրենք դիտավորություն են արել, իրենց ժողովրդի դեմ դիտավորություն են արել, որպեսզի արժեկազրկեն եւ որմնանկարները տանեն, պարզապես իրենք հարմար կլենտին ման եկել, խնդիրը սա է, եւ իրենք պետք է վերադարձնեն 4 որմնանկարները, դրանք պատկանում են Գյումրիում, Գյումրին, եւ պետք է Գյումրի վերադարձնեն։ Շնորհակալություն, վերջին հարցերը ես տալու եմ, որովհետեւ ժամանակ չունենք։ Ինչ կտար գյումրեցիներին այն հանգամանքը, եթե մինասի որմնանկարները ոչ թե Էռնեկյանի սեփականը շնորված օդանավակայանում ցուցադրվեր, այլ Գյումրիում։ Եվ սրանով սահմանափակում ենք։ Հա, սահմանափակում է, բայց ես անպայման ուզում եմ մի նախադասություն ասել, որ եթե 1000 հիշատակ ու ողորմի մեր մինասին, եթե մինասը գիտենան, որ ինքը մասնակցում է նախընտրական կամպանիայի ընտրություններին, ինքը շատ վիրավորված կլիներ, Լևոն ջան։ Էնպես որ, այո, դուք երբեք դա իհարկե նամակուր իր ինքը լինելով Աստծուն մոտ արվեստագետ, իր հոգու մեջ իր ճաջուրի մաքրությունն է պապանել, եւ դրա համար եկեք այս հարցերը մենք երբեք չխառնենք, ժողովրդին մինասի որմնանկարներով կոչանենք ու մնդրեն ու չընտրեն, ժողովրդը գիտի, ժողովրդի իշխանությունն է պետք, որը չթքի ժողովրդի վրա։ Ներողություն, բարմի օգտագործեք ժողովրդի մասին, արդյոք մի հայտնեք, եւ մի րոպե, ես իմ ամբողջ աշխատանքային գործունեության ընթացքում մշակույթում 36 տարի անընդհատ իմ պայքարը եղել է ապակենտրոնացման համար, դուք գիտեք, դուք լսել եք, համարձակ բոլոր տեսակի իշխանությունների հետ խոսել եմ այդպես։ Հիմա մեզ պետք է ոչ թե մենք պատերազմական կոճանենք, մենք շարունակում ենք մեր ռազմաճակատային, սա ի՞նչ բան է, մենք ժողովուրդ ենք, մեր քաղաքը հրաշք քաղաք է, մենք պիտի պահենք Գյումրին, պիտի պապանենք Գյումրին, Գյումրու ունեցվածքը պիտի մնա գյումրեցիներին, պիտի մնա գյումրեցիներին, սա իմ վերջին խոսքը։ Ես ստիպված եմ ընդհատելու ձեզ, որովհետև մեր ժամանակը սպառված է, ավարտվեց Եղիր Իրազեկ ծրագիրը, կհանդիպենք երկու շաբաթից։ Thank you.